Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ։ Այսօր Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում հյուրընկալել ենք ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանի շինարարական կոնստրուկցիաների ամբիոնի վարիչ դոկտոր պրոֆեսոր Տիգրան Դադայանին, գիտխորհրդի քարտուղար դոցենտ Լևոն Լևոնյանին եւ շինարարության ֆակուլտետի դեկան դոցենտ Դավիթ Գրիգորյանին։ Այսօր մենք խոսելու ենք երկրաշարժադիմացկուն շինարարության հետ կապված մասնագետները վերանայել, մշակել, արդիականացրել են Հայաստանում շինարարական նորմերը, որոնք հաստատվել են։ Կխնդրենք մեր բանախոսներին ներկայացնել մանրամասներ, որից հետո կշարունակենք հարցերով։ Խնդրեմ։ Հայաստանի Հանրապետության առաջին սեյսմիկ նորմերը ստեղծվել են եւ կիրարկման են դրվել 1994 թվականի եւ վերանայվել են 1998 թվականին։ Վերանայման ընթացքում ընդհանրապես ավելացվել են երկու բաժիններ։ Դա տրանսպորտային եւ հիդրոտեխնիկական շինարարության բաժիններն էին։ Մինչ այդ Հայաստանում կիրառվում էր մինչև 1994 թվականը Հայաստանում կիրառվում էր այն նորմերը, որոնք Խորհրդային Միության ժամանակ, երբ որ անդամակցում էր Խորհրդային Միությանը, այդ նորմերն էին օգտագործում, որոնք արդեն հնացել էին եւ կարիք ունեին փոխելու։ Երկու տարբերակ կար։ Կամ պետք է վերցնեինք առաջավոր երկրների որևէ մեկի նորմերը եւ օգտագործեինք, կամ ստեղծեինք նորը, հայկականը։ Իհարկե պատվավոր գործ է ունենալ սեփական նորմերը, սակայն դա շատ պատասխանատու է եւ պահանջում է որակյալ մասնագետների խումբ։ Պարզվեց, որ Հայաստանը այդ պոտենցիալը ունի, ստեղծվեց այդ խումբը, որի ղեկավարը դարձավ տեխնիկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Էդուարդ Խաչյանը։ Նրա ղեկավարությամբ ստեղծվեց Հայաստանի Հանրապետության սեյսմակայուն շինարարության նախագծման առաջին նորմերը։ Անցան տարիներ 2006 թվականին անհրաժեշտություն առաջացավ վերանայել այդ նորմերը, քանի որ 12 տարիների ընթացքում նորանոր առաջարկներ էին հայտնաբերվել էին որոշ վրիպումներ, անհրաժեշտություն կար վերանայելու եւ նորովի ներկայացնելու առաջին նորմերը։ Դա դարձյալ կատարվեց առաջատար գիտնականի Էդուարդ Խաչյանի գլխավորությամբ։ Անցան տարիներ եւ նոր գործոններ ի հայտ եկան, որոնք անհրաժեշտություն դարձրեցին 2006 թվականի շրջանառության մեջ գտնվող նորմերի վերանայումը։ Այդ գործոններից առաջինը այն էր, որ Հայաստանի Հանրապետության որոշմամբ եւ առաջատար երկրների Ամերիկայի Միացյալ Նահանգների, Իտալիայի մասնագետների մասնակցությամբ վերանայվեցին Հայաստանի տարածքի սեյսմիկ վտանգի քարտեզը։ Վերանայվեցին գոտիները եւ նրանցում ամրագրված պայմանները։ Այսպես 3 գոտիներ էին, որոնցում գրունտի հորիզոնական տատանումները գրանցված էին, ենթադրվող տատանումները գրանցված էին 0.2G, 0.3G եւ 0.4G։ Առաջարկվեց եւ ամրագրվեց, որ այդ գոտիներում պետք է ընդունել սպասվող արագացումները 0.3G, 0.4G եւ 0.5G։ Այս փոփոխությունը հնարավորություն տվեց, որ նոր նորմերը կառուցելիս նախագծողները ունենան ավելի մեծ հնարավորություն առավել սեյսմիկայուն նախագծեր իրականացնելու։ Այդ աշխատանքները իրականացնելու համար մրցույթ հայտարարվեց եւ մրցույթը հանձնարարվեց մրցույթի արդյունքում հանձնարարվեց ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանին իրականացնելու վերանայման ծրագիրը։ Դարձյալ այդ խումբը ղեկավարելու համար առաջադրվեց ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանի շինարարական մեխանիկայի ամբիոնի վարիչ ակադեմիկոս Էդուարդ Եփրեմի Խաչյանին։ Կազմավորվեց խումբ, որի մեջ ընդգրկվեցին ոչ միայն համալսարանի առաջատար մասնագետները, այլև հանրապետության այդ ոլորտի հետ առնչվող
բոլոր առաջատար մասնագետները, այդ թվում նախագծային ինստիտուտի մասնագետներ, օրինակ հայ պետ նախագիծ ինստիտուտներ, մասնագետներ այնից, քաղաքաշինության կոմիտեից եւ նախագծային այլ կազմակերպություններից։ Այդ խումբը ունեցավ ծրագիր եւ ծրագրի համաձայն մշտապես քննարկում էր յուրաքանչյուր բաժնի հետ կապված փոփոխությունները։ Այստեղ իմ ընկերները կվկայեն, որ այդ քննարկումները գնում էին շատ բուրըն եւ կառուցողական ոճով, որոնք նպաստում էին եւ հաստատ նպաստել են այնպիսի նախագծի ստեղծմանը, որով մեր կառուցվելիք եւ նախագծող շենքերը կլինեն ավելի սեյսմակայուն եւ ժամանակակից պահանջներին բավարարող։ Այդ նախագծի իրականացման պատմությունը, պայմանագրի բովանդակությունը կարող է ներկայացնել ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանի շինարարական ֆակուլտետի դեկան, տեխնիկական գիտությունների թեկնածու դոցենտ Դավիթ Գրիգորյանը։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, կխնդրեմ ներկայացնեք նախ որքան ժամանակ տևեցին աշխատանքները եւ արդեն այս նորմերը երբ են ուժի մեջ մտել։ Շնորհակալություն։ Ինչպես արդեն նշեց պարոն Լևոնյանը, 2018 թվականին անհրաժեշտություն առաջացավ գործող սեյսմական շինարարության նախագծման նորմերը փոփոխել, վերամշակել։ Անհրաժեշտությունն ու պատճառներից մեկը արդեն նշվեց, քանի որ սեյսմիկ վտանգի գոտիավորման քարտեզն էր փոփոխվել։ Բացի այդ, սովորաբար նախագծման նորմերը 10 տարին մեկ իրենք վերանայման կարիք են ունենում, քանի որ փոխվում են տեխնոլոգիաները, մեթոդները հաշվարկի, բացի այդ, այս նորմայի պարագայում հաշվի առնվում վերջին տարիներին աշխարհում ամբողջ աշխարհում տեղ ունեցած երկրաշարժերի ուսումնասիրության արդյունքում ստացված նոր գիտական ձեռքբերումները ու այդ ամեն ինչը հաշվի առնելով 2018 թվականին հայտարարվեց մրցույթ։ Մրցույթը հայտարարեց Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը Ասիական բանկի ֆինանսավորմամբ եւ մրցույթին մասնակցեցինք եւ հաղթեցինք մենք ճարտարապետության շինարարության ու ազգային համալսարանը 2018 թվականից պայմանագիրը կապվելուց հետո ձևավորվեց մասնագիտական խումբը ղեկավարեց ինչպես եւ մյուս արդեն գործող նորմերի ղեկավար Էդուարդ Եփրեմիշ-Խաչյանը խմբում ներգրավվեցին համալսարանից պրոֆեսորներ, դոցենտներ, ինչպես նաև հրավիրվեցին ոլորտի առաջատար մասնագետները նախագծային շինական ընկերություններից ամբողջ այդ գործընթացին շատ ակտիվ մասնակցել է քաղաքաշինության կոմիտեն նաև բոլոր քննարկումներին ներկայ գտնվել քաղաքաշինության կոմիտեի ներկայացուցիչը ու հիմնականում համաձայնացվել է իրենց հետ հիմնական փոփոխությունները, քանի որ քաղաքաշինության կոմիտեն հանդիսանում է լիազոր մարմինը քաղաքաշինության ոլորտի Հայաստանի Հանրապետությունում։ Աշխատանքները տևեցին մոտապես 1.5 տարի վերամշակման 2018 թվականից մինչև 19-ի կեսերին, հունիս-հուլիս ամիսներ, որից հետո վերամշակված նորմերի նախագիծը անցավ մի շարք, ուրեմն փորձաքննական մարմինների, ուրեմն ուշադրության մարմիններով ու նախ բոլոր շահագրգիռ կազմակերպություններին ուղարկվեց, հետո նաև պետական մարմիններին բոլորին ուղարկվեց, այսինքն այս հաստատման process-ը բավականին երկար տևեց, քանի որ նաև Ասիական բանկի այդ հանձնանշան ընթացակարգով նորմերը պիտի անցնեին նաև միջազգային փորձաքննություն եւ հրավիրված միջազգային փորձագետների հետ բավականին երկար քննարկումներ ենք ունեցել, ինչի շնորհիվ լավացել են նաև նորմերը, որտեղ կան կետեր, որոնք
մենք ուրեմն վերցրել ենք միջազգային նորմերից ու ավելի լավացվել են այդ տեսակետով եւ վերջապես 2020 թվականի վերջին հաստատվեց նորմերը քաղաքաշինության կոմիտեի ղեկավարի հրամանով եւ ներկայումս արդեն ուժի մեջ են նոր նորմերը ի տարբերություն նախորդ տարբերակների մեր նորմերը ներկայումս կոչվում են ոչ թե սեյսմակայուն, այլ երկրաշարժադիմացկունության նախագծման նորմեր, որը երկար քննարկման արդյունքում խումբը որոշեց, որ երկրաշարժադիմացկունությունը ավելի բնութագրական է, քան օրինակ սեյսմակայունությունը։ Ու կարծում այդքանը պարոն Դադյանը կներկայացնի որոշ դրույթներ հիմնական փոփոխությունները։ Այստեղ ցուցադրված է առաջին նորմը 1994 թվականին, 2006 թվականին եւ նորը 2020 թվականին։ Շնորհակալություն, պարոն Դադյան, փաստորեն վերանայվել, մշակվել, արդիականացվել են Հայաստանում շինարարական նորմերը, որոնք կօգնեն նոր կառուցվող շենքերն ավելի երկրաշարժադիմացկուն լինել։ Կխնդրեմ ներկայացնեք, ինչ չենք ունեցել մինչ այս եւ այս նոր նորմերով ինչեր են ավելացել մեր շինարարները, ինչի վրա են ուշադրություն դարձնելու, խնդրեմ։ Շնորհակալություն, ես նշեմ, որ այս նորմերում բավականին շատ են փոփոխությունները համեմատած նախկին նորմերին։ Մինչև անցնելը այդ թեմային ես կուզեի մի երկու բառ ավելացնել ընդհանրապես նորմերի հետ կապված նախորդ նորմերի եւ նոր նորմերի։ Նախորդ նորմերը մշակվել են ԱԻՍՄ-ի կողմից, այսինքն ոչ թե մեր համալսարանի կողմից։ Իհարկե, բոլորի ղեկավարը եղել է, ինչպես նշվեց, Հայաստանի գիտության ազգային ակադեմիայի ակադեմիկոս Խաչյանը, բայց ոչ համալսարանում են եղել, ուրեմն կազմակերպված։ Իսկ այս վերջի նորմերը հենց կազմակերպել են Հայաստանի ճարտարապետության շինարարության ազգային համալսարանում։ Սա մեկ եւ երկրորդը ես կուզեի նշել, որ բացի երկրաշարժադիմացկուն շինարարություն նորմերից մեր համալսարանի կողմից մշակվել է նաեւ երկու շատ կարեւոր նորմեր, որոնք փոխկապակցված են երկրաշարժադիմացկուն շինարարության նորմերի հետ։ Դա երկաթբետոնե կոնստրուկցիայի նորմերն են, որը նույնպես ընդունվել են, ուժի մեջ են մտել այս տարվա սկզբին եւ երկրորդը պողպատե կոնստրուկցիաների նորմերն են։ Իդեպ կուզեի նշել, որ մինչ այդ նորմերի ընդունումը մեր երկրում գործում էին խորհրդային միության դեռևս խորհրդային միության ժամանակ ընդունված շինարարական նորմերը, այսինքն դա մեծ քայլ է մեր համար, որ մենք միաժամանակ ունենք ընդունված ու մեր համալսարանի կողմից մշակված 3 առանցքային նորմեր այս բնագավառում, այս ոլորտում։ Հիմա ինչ փոփոխություններ կատարվել։ Ինչպես ես նշեցի, որ փոփոխությունը, քանի որ կատարվել է նաև երկաթբետոնե կոնստրուկցիայի ոլորտում, նշեմ, որ օրինակ, մեկ պարզ օրինակ բերեմ, նախկինում մենք օգտագործում էինք ամրաններ, որոնք ըստ նորմերի չէին թույլատրվում որպես այդպիսին կիրառել։ Այսինքն մենք կիրառում էինք, դրանք նոր ամրաններ են, նոր պողպատներ են, բայց նորմերում չկային այդ պողպատները, այդ ամրանները։ Իսկ հիմա արդեն այն ամրանի տեսակները, որը կիրառվում է շինարարության մեջ, արդեն նորմավորված են։ Դրանք լիարժեք կարելի է կիրառել, ուրեմն շինարարության մեջ։ Այսինքն գործնականում արկա փորձը մենք նորմերի մեջ ենք, տեսականորեն ամրագրել ենք նորմերի մեջ։ Հա, ամբողջը հիմա ընդգրկված է նորմերի մեջ։ Հիմա անցնեմ զուտ երկրաշարժադիմացկուն շինարարության նորմերին եւ այն դրույթներին, կետերին, որոնք ենթարկվել են փոփոխության։ Իդեպ նշեմ, որ այդ ամեն բաժին մշակվել են տարբեր մասնագետների կողմից, այսինքն հաճախակի նույնիսկ եղել են դեպքեր, որ առանձին մասնագետներ չեն համաձայնվել այդ տեսակետի հետ, այսինքն այս նորմերի դրույթները կետերը ընդունվել են կոնսենսուսի միջոցով։ Բուրըն քննարկման արդյունքում։ Այսինքն դա չի նշանակում, որ այս ամբողջ նորմերը երբ որ մշակվել են, որ բոլորը համաձայն են բոլոր կետերի հետ։ Սա պետք է մենք հասկանանք։ Հիմա ինչ գլխավոր կետեր են ընդունվել
որ այս պահին կա։ Դա վերաբերում է օրինակ երկաթբետոնե պատերի։ Դե մեր մոտ այդ շենքերում պատերը երկաթբետոնե կոչվում են դիաֆրագմաներ։ Դրա համար հաճախակի որ մենք օգտագործում ենք դիաֆրագմա բառը, դա զուտ վերաբերվում է այդ պատերին։ Ուրեմն նախկինում մեր մոտ չկար ոչ մի ձևով սահմանված ինչ է կոչվում դիաֆրագմա, ինչ չափեր պետք է ունենա այդ դիաֆրագման, ինչ բացվածքներ է թույլատրվում այդ դիաֆրագմայի մեջ, օրինակ որպես պատուհան կամ դուռ իրականացնելու համար։ Այս նորմերում դրանք հստակեցված է։ Նախկինում դա բերում էր ինչ խնդիրների, որ հաճախակի նախագծողները վերցնում էին ինչ որ մեծ բացվածքներ էին իրականացնում ու անունը դնում էին, ասում էին դա դիաֆրագմա է կամ պատ է։ Իսկ հիմա ստեղ արդեն հստակեցված է։ Հաջորդ էլի գլխավոր կետերից մեկը դա վերաբերում է սալիկներին։ Հիմա մենք բոլորս տեսնում ենք ամբողջ այս մեր մոտ սալիկապատված են այս բազմահարկ շենքերը, բայց դա ինչ խնդիրների հետ է կապված։ Այդ սալիկները որ կա ժամանակի ընթացքում մենք լավ գիտենք, նույնիսկ ստատիկ բեռներից սովորական ժամանակի ընթացքում ընկնում են, պոկվում են, իսկ երկրաշարժի ժամանակ դրանք շատ խոցելի են, այսինքն բերելու են մեծ փլուզումների, այսինքն այդ սալիկները ամբողջովին կարող են փլուզվեն երկրաշարժերի ժամանակ։ Դրա համար այս նորմերում արդեն սահմանափակված է։ Այն տարբերակները, որը գործում էին նախկինում, էլ չեն կարող գործել, այսինքն պետք են արդեն հատուկ միջոցներ, հատուկ տարբերակներ բազմահարկ շենքերի, ուրեմն արտաքին ճակատները իրականացնելու համար։ Հաջորդ կետը դա վերաբերվում է միջնորումներին։ Ուրեմն մենք բոլորս լավ գիտենք, միջնորումների համար օգտագործվում են բլոկներ, ու ամենտեղ մենք որ գնում ենք շինարարություն, տեսնում ենք ինչպես են բլոկներով իրականացնում միջնորումները։ Հիմա բարձր շենքերում դա էլ է սահմանափակվել կիրառության համար, ինչի, որովհետև դրանք էլի նույնպես խոցելի են եւ վտանգ են ներկայացնում բնակիչների համար։ Իդեպ նշեմ, ոչ միայն բազմահարկ շենքերում, այլ դա նաեւ արգելվում է այս նորմերի նաև հիվանդանոցներում, դպրոցներում, այլ նմանատիպ շենքերում իրականացնելու համար։ Ինչ վերաբերում է հաշվարկային մասերին, էլի ես նշեմ, ստեղ բազմաթիվ են այդ կետերը, որ ավելացված են, ուղղակի դրանք շատ մասնագիտական են, դրա համար հաշվի առնելով, որ ստեղ ավելի շատ քննարկումը գնում է ընդհանուր, դրա համար ես չէի ուզենա դրանց անդրադառնամ, բայց եթե ինչ որ հարցեր լինի դրա հետ կապված, ես պատրաստ եմ պարզաբանել։ Իսկ ունեք հաշվարկներ, թե ձեր նշած բոլոր նորմերին, եթե շինարարները հետևեն եւ պահպանեն այդ կառուցվող շենքը, ինչ ուժգնության երկրաշարժի կարող է դիմակայել։ Ես ասենց ասեմ, մեր այս նորմերի մեջ ինչ որ մշակված է, դա նախատեսված է, որ տվյալ նորմերով հաշվարկի դեպքում շենքը կամ կառույցը պետք է լինի պետք է ապահովի անգլերենով ասած life safety, տենց տերմին կա, այսինքն մարդկանց ոչ մի բան չպետք է լինի, այսինքն իրանց կյանքին չպետք է ոչ մի բան սպառնա։ Այս ամբողջ խնդիրը։ Ես ձեզ իդեպ ասեմ, ամբողջ աշխարհում ընդունված է հենց այդ մոտեցումը, այս որ նշեցի life safety, եվրոպական նորմերում, Միացյալ Նահանգների նորմերում, այսինքն գլխավոր հիմքը դրած է մարդու անվտանգությունը։ Հիմա նաև այս նորմերի հիմքը դրված է դա, որ մարդ հաշվարկային, հաշվարկային երկրաշարժի դեպքում, հաշվարկային, այսինքն գոտին, եթե նախատեսված է, որ 0.4 ժ, դա արագացումն է, այսինքն 0.4 ժ-ի դեպքում եւ տվյալ, ուրեմն գրունտային պայմանների դեպքում, որով հաշվարկա կատարված պետք է ապահովի մարդու անվտանգությունը։ Այս ամբողջ հիմքը։ Որպեսզի ավելի հասկանալի լինի, բալով դա 8-9 բալ մոտ Քանի որ մեր մոտ այս մեր նորմերում մենք բալ հասկացություն այսպես չենք օգտագործում, մենք գոտիները բաժանում ենք գրուտի տատանման արագացմամբ, ինչպես արդեն նշվեց, այսինքն իդեպ ասեմ, որ նախորդ տարբերակում մենք մեր մոտ Հայաստանի տարածքում առավելագույնը դա 0.4 ժ արագացումներ, ներկայումս ավելացվել է նաև 0.5 ժ-ն, այսինքն ավելի խստացվել է, իսկ 0.2 ժ-ն ընդհանրապես դուրս է եկել, այսինքն եթե մի հատ խնդրում եմ, եթե մենք հիմա քարտեզով փորձենք, այստեղ ունենք այդ գոտիավորման քարտեզը,
չեմ այսպես կերևա որ պահեմ, հա։ ուզում Այստեղ մենք ունենք այս գոտիավորման քարտեզը, այսպես նայեք, մեկ առաջի, երկրորդ, երրորդ գոտիների է բաժանված։ Նախկինում առաջի գոտին դա 0.2 էր, ներկայումս 0.2-ն վերացել է, չկա, այսինքն նվազագույն արագացնում մենք ընդունում ենք 0.3G։ Հնարավոր, իսկ այ 0.3 սեյսմիկ գոտին ներկայումս, որը իր մեջ ներառում է նու սպիտակը, Վանաձորը, հա, մեր ամենավտանգավոր զոնան, այնտեղ մենք նույնիսկ 0.5G ենք ավելացրել, որը չկար։ Ու մի բան էլ էի ուզում ավելացնել ձեր հարցին, այս նորմեր իրենք կոչվում են նախագծման նորմեր, ու այս նորմերով ավելի շատ նախագծողներն են աշխատում։ Իհարկե շինարարության ընթացքում էլ ունենք շատ դրույթներ, որ վերաբերում են նաև շինարարությանը, բայց ավելի շատ խոսքը գնում է ճիշտ նախագծմանը, այդպես։ Շնորհակալություն, եթե կարելի է ձեր մասնագիտական դիտարկումները կխնդրեի ներկայացնեք, թե ներկայում մենք ինչպիսի իրավիճակ ունենք շենքերի սեյսմականության հետ կապված, վերջին երկրաշարժը կարծես նորից այսպես թարմացրեց այս թեման, եւ մեր բնակֆոնդի ընդհանուր սեյսմականության ինչպես է գնահատում։ Նու նախ ասեմ, որ կարծում գաղտնիք չի, բոլորս հասկանում ենք, որ մեր ոչ միայն բնակֆոնդի, ընդհանրապես մեր ֆոնդի ուրեմն մեծ մասը կառուցվել է դեռևս խորհրդային ժամանակաշրջանում ու խորհրդային նորմերով, որոնք ինչպես արդեն պարոն Լևոնյան իր խոսքի մեջ նշեց, արդեն հնացել են ու չեն շատ դեպքերում անհամեմատ ավելի ուրեմն թույլ պահանջներ են ներկայացված եղել, քան ներկայումս ներկայացում են այն նոր նորմերով ու այդ տեսակետով մենք բավականին վատ վիճակում ենք գտնվում ու ցանկացած շենք, երբ որ մենք փորձում ենք վերակառուցենք, ուժեղացնենք, ինչ որ որի դեպքում մեզնից պահանջվում է նախ այդ շենքի տեխնիկական վիճակի ուսումնասիրություն, բոլոր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ բոլոր շենքերը, որոնց մենք ինչ որ ձևով առնչվում ենք, բոլորը կարիք ունեն կամ ուժեղացման, կամ սեյսմազինվածության ավելացման, ինչը բավականին լուրջ խնդիր է։ Բայց հաշվի առնելով նաև սուղ, այսպես ասած, միջոցները, կարծում հնարավորություն ամբողջությամբ ուժեղացնել կամ սեյսմազինվածությունը բարձրացնել, մենք այսօր ցավոք չունենք այդ հնարավորությունը։ Իսկ նոր կառուցված շենքերը վերջին տասնամյակին դրանց սեյսմականությունը ինչ է կարծում ավելի նպաստավոր են մեր տարածքում սպասվող երկրաշարժերի ուժգնության հետ համապատասխան։ Հայաստանում առայժմ ներդրված են ժամանակակից շինարարական տեխնոլոգիաներ, շինանյութեր եւ նախագծման ժամանակակից մեթոդներ են օգտագործում։ Դրանք այն հիմքն են, որ մեզ հնարավորություն են տալիս հայտարարելու, որ եթե պահպանվեն այդ հիմքերը, ապա կառուցված շենքերը կլինեն սեյսմակայուն եւ անվտանգ։ Անվտանգ, ինչպես որ պարոն Դադայանն ասեց, մարդկանց կյանքի համար։ Ուրեմն այդ տեսակետի շինությունները առանձնանում են, կան շինություններ, որոնք դարերի համար են նախատեսված եւ այնտեղ պահանջներ ավելի խիստ են օգտագործում, բայց դրանք շատ թանկարժեք հաճույք են, որպեսզի մենք կարողանանք մասսայական շինարարություն կատարել։ Մասսայական շինարարության համար պահպանվում է այն գլխավոր պահանջը, որը առաջավոր երկրներում եւս կա։ Այնպիսի շինարարություն անցկացնել, կայացնել, որի արդյունքում տվյալ տեղ ենթադրող երկրաշարժի դեպքում մահացություն չլինի, մարդիկ չտուժեն։ Ես ավելացնեմ, ուրեմն ստեղ խոսքը գնում է երկրաշարժադիմացկունության մասին շենքերի, ես նշեմ, որ դա բազման կոմպոնենտ բնութագիր է։ Ինչ տեսանկյունից, սա այդ կոմպոնենտի մեկ մասն է, նախագծումը։ Այսինքն մենք, երբ որ խոսում ենք սեյսմակայունության կամ երկրաշարժադիմացկունության մասին, մենք պետք է հասկանանք բոլոր կոմպոնենտները։ Հիմա պատկերացրեք, եթե նախագիծը լավ իրականացված է, համապատասխան շինարարական նորմերի, բայց չի պահպանվել շինարարության ժամանակ
բոլոր այն պայմանները, որը պետք է ինչպես պետք է դա իրականացվեր, թե մոնտաժը, թե շինարարությունը ընդհանրապես, այդ դեպքում չի կարող կոչվել, որ դա երկրաշարժադիմացկուն է, այսինքն դա բազմակոմպոնենտ մոտեցում պետք է լինի։ Օրինակ շատ հաճախակի մենք տեսնում ենք շենքեր, բայց մենք ներսից չենք կարող գնահատել ինչ վիճակում են, ինչպես են իրականացվել ամրանարանի կցվանքները, միացումները եւ այլն։ Այսինքն երբ որ մենք խոսում ենք երկրաշարժադիմացկունության մասին, մենք պետք է հասկանանք այդ ամբողջը, թե կրող համակարգը ինչպիսին է, թե ինչպիսի նյութից է իրականացված, թե ինչպես են իրականացված այդ հանգույցները, այսինքն դա արդեն կոմպոնենտներ են, որի գումարի միջոցով կարելի է գնահատել տվյալ կառույցի երկրաշարժադիմացկունության մասին։ Պարոն Լևոնյան, մենք կարող ենք ասել, որ առաջնահերթ խնդիրները այս ոլորտում ավելի շատ այս տարիների ընթացքում խեղված կառույցներն են, որ բնակիչների կողմից այսպես ավելացվել են, կցակառույցներ են ավել տանիքներին, տարբեր հարկերում։ Դա հանրայդ փաստ է եւ մեր բնակիչները առանց բացառության երևի միջամտում են արդեն կառուցված շենքերում բացվածքներ են, թույլտվություն են ձեռք բերում, ինչպես կամ առանց թույլտվության բացվածքներ են իրականացնում, որոնք այդ նորմերում էլ արդեն կանոնակարգված են, որ ավելին չի կարելի անել, բայց արված են։ Դա փաստեր են եւ խոսում են ինչքան ենք մենք պահպանողական այդ նորմերը կյանքի կոչելու։ Ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում մենք եւս դառնանք խիստ պահպանողական, խիստ կարգապահ եւ կոչիմ անում բոլորիս այդպեսին լինել եւ եթե պահպանենք նախագծմով այս նորմերի դրույթները, շինարարություն իրականացնենք համապատասխան այդ դրույթներին, շինարարության հսկողությունը իրականացվի պատշաճ ձևով եւ բնակիչներն էլ դրսեւորեն ապագայի նկատմամբ ավելի այդպես վերաբերմունք, որ ապագայում կարող է եւ բացառված չի այս սեյսմովտանգ գոտում երկրաշարժները, թեև ասում են վտանգը այստեղ մի բան էլ ավելացված է, որպեսզի դիմակայենք այդ վտանգներին, եթե մենք դա էլ պահպանենք, ապա կարելի է պնդել, հուսալ, որ այս նոր կառույցները կդիմակայեն երբևէ առաջացող ցնցումներին տեկտոնական։ Այսինքն բացի այն, որ փաստաթղթով ամրագրված են նորմերը, այստեղ անելիք ունեն նաև թույլտվություն տվողները, անելիք ունեն վերահսկողները, տեսչական մարմինները եւ շինարարները, որոնք հետևեն նախագծից ամբողջական փաթեթ։ Այո, դա կոմպլեքս միջոցառումների բան է, ինչպես պարոն Դադյանն ասեց, կոմպոնենտներ է պարունակում, բաղադրիչներ, որոնք պետք է պահպանվեն։ Դրանք պահպանվում են, եթե կարգապահ է եւ նախագծողը, եւ կառուցողը, եւ բնակիչը, այսինքն երկիրը կարգապահ է։ Դե փորձը ցույց է տալիս, որ կարգապահ չենք, ամեն դեպքում դու չի տալիս այդպես անելու։ Մենք հուսով ենք, որ այդ ճանապարհին ենք, այդ ճանապարհով են գնում եւ այն թերությունները, որ դրսեւորել են ժամանակի ընթացքում, կվերանան։ Մենք պետք է օպտիմիստ լինենք եւ դեպի դրան ենք գնում։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, այդ թերությունները վերացնելու համատեքստում շարունակելով մեր խոսքը, ուզում եի ճշտել ձեր նորմերում կան ուղղություններ, բաժիններ, որոնք վերաբերում են շենքերի ամրացմանը, ոչ թե նոր կառուցվող շենքերին, այլ հենց որ դրանք թարմացվել են եւ վերաբերում են, որ գործող շենքերը ավելի ուժեղացվեն։ Նախ ասեմ, որ մենք ունենք 2014 թվականին, եթե չեմ սխալվում, հրապարակված վերակառուցման նորմեր առանձին։ Իհարկե դրանք եւս իմ եւ նաեւ շատ մասնագետների կարծիքով լիարժեք չեն ու կարծում ենք նա էլ պիտի վերանայվի, բայց մենք ունենք իհարկե մեր այս նորմերում երկրաշարժադիմացկունության նորմերում եւս կա անդրադարձ վերակառուցման ուժեղացման մասին։ Իրեք խնդիրը հետևյալն է, ես իմ գործընկերների եւ ձեզ վերջին միտքը ուզում եմ լրացնել, որ երբ որ ասում ենք երկրաշարժադիմացկունություն, հասկանում ենք ինչպես նախագծում, կառուցում, նաեւ շատ կարևոր է շահագործումը։ Այսինքն երկրաշարժադիմացկունությունը ավելի կարևոր է շահագործման ընթացքում, բուն, քան կառուցման կամ նախագծման ընթացքում, քանի որ այդ ընթացքում այդքան սարսափելի հետևանքներ կարող է չունենանք, ինչպես շահագործման ընթացքում։ Իսկ շահագործումը դա ամեն քաղաքացու պատասխանատվության արդյունքում է ձևավորվում,
ճիշտ շահագործումը։ Իհարկե, այստեղ պիտի կարևորեմ նաև ձեր ասած միտքը, որ միգուցե քաղաքացին անպատասխանատու է, պետքա թույլ չտալ, որպեսզի նա որոշակի ինչ-որ միջոցներ ինքնուրույն ինչ-որ բաներ անի։ Կարող եմ ասել, որ ըստ օրենքի, ըստ կարգի ցանկացած կրող կոնստրուկցիաների ձեռք տալու դեպքում ինքը պարտավոր է նախ ունենալ շենքի տեխնիկական վիճակի մասին եզրակացություն, որի հիման վրա արվում է նախագիծ էսքիզային, հետո նախագծման առաջադրանք, հետո նախագիծը դեռ փորձաքննություն է անցնում ու նոր հետո շինթույլ, այսինքն շատ sense բարդ տարբեր կետերով նա պիտի անցնի ու ցավոք լինում են դեպքեր, որ այդ բոլոր այդ կետերով անցնելուց հետո նաև մենք ունենում ենք վատ կցակառույցներ, ինչ-որ վատ դեպքեր, որոնք ազդում են ոչ միայն այդ մարդու հենց անվտանգության, այլ ամբողջ շենքի անվտանգության, սեյսմականության, երկրաշարժադիմացկունության վրա են ազդում։ Պարոն Դադայան, խոսվեց բնակիչների պարտականություններից նաև, որ պետք է խելամիտ շահագործվի շենքը։ Բացի այն, որ խնդիրը բարձրաձայնվեց շենքերը խեղելու հետ կապված, դրանից բացի քաղաքացին ապրող բնակիչը շենքում ինչ պարտականություն պիտի ունենա, այսինքն բնակիչները, չգիտեմ, որքան ժամանակը մեկ անհրաժեշտություն կա շենքերը սեյսմականության այդ գործընթացները վերանայելու, մասնագետներ հրավիրելու, այսինքն շենքը ինչ անելիք ունի, բնակիչներն ինչ անելիք ունեն։ Դե ես ձեզ սենց ասեմ, բնակիչները իհարկե պետք է լինեն գիտակից եւ հասկանան, որ ցանկացած կրող էլեմենտին վնասելով, կրող էլեմենտը վնասելով դա կարող է բերի հետագայում լուրջ խնդիրների, շենքը դառնում է խոցելի ժամանակի ընթացքում, այսինքն դա շատ վտանգավոր է, իսկ ինչ վերաբերվում է ձեր ասածին, դա ավելի շատ գնահատում է տեխնիկական վիճակով, շենքի տեխնիկական վիճակով, եթե նորմալ շահագործվում է, ամբողջը իրականացվել է, նախագծվել է, կառուցվել է ըստ նորմերի, այսինքն տեղ խնդիր չի կարող լինել։ Այդ խնդիրները առաջ են գալիս, երբ որ խաթարվում է որևէ այս կետերից մեկը ու հետագայում, երբ որ գումարվում են այդ խնդիրները, թե նախագծման, թե շինարարության, դրանք հետագայում բերում են լուրջ խնդիրների։ Դրա համար ես նշեմ, որ դա կարող է միայն գնահատվել տեխնիկական վիճակի գնահատման միջոցով, ոնց որ երբ որ գնում են բժիշկի մոտ, չէ, բժիշկը փորձում է հասկանալ, ախտորոշել ինչով է հիվանդ, այսինքն դա մենակ այդ ժամանակ կարող է գնահատվել։ Իսկ հետաքրքիր է, օրինակ, եթե շենքը ամեն դեպքում հավելյալ կառույց կա շենքի վրա կամ պատշգամբ է ավելացել, եթե ինչ-որ տարի անց դա ապամոնտաժվում է, հնարավորություն կա, շանս կա շենքի կայուն վիճակը վերականգնելու։ Ստացվի, որ այդ նպատակ չկա այդ շենքը վերակառուցել, այսինքն նպատակահարմար չէ, այսինքն ավելի ճիշտ է քանդվի եւ նոր շենք կառուցվի։ Ես ուղղակի ուզում եի մի բան ավելացնել, ցավոք շատ դեպքերում, երբ որ մարդիկ քաղաքացիները անպատասխանատու ինքնուրույն ինչ-որ գործողություններ են անում, ասենք բացվածք են մեծացնում, պատի հատվածք են փոքրացնում, դա այդ պահին միգուցե տենց չերևա, այսինքն ճաքերի տեսքով կամ ինչ-որ անթույլատրելի դեֆորմացիաների տեսքով, բայց դա երկրաշարժի ժամանակ շատ մեծ խնդիր կարա դառնա այդ փոքր նույնիսկ հանգույցի ձևախախտումը, հա, ու դրա համար պետքա ուշադիր լինել, նույնիսկ քանի որ այդ ժամանակ առանց երկրաշարժի մենք միայն ստատիկ բեռնվածքների դեպքում շատ միգուցե նորմալ շենքը տենց երկար աշխատի, բայց մի ավելի փոքր, նույնիսկ հաշվարկայինից փոքր երկրաշարժի դեպքում կարա բերի լուրջ վնասվածքների։ Մի բան ավելացնեմ, ես որպես օրինակ բերեմ, եղել են դեպքեր, օրինակ ես լսել եմ, որ օդափոխության մասնագետները եկել են եւ ուզել են խողովակներ անցկացնել սյուների միջով։ Այսինքն ոչ մեկ չի տեսնում, այդ ամբողջը կատարվում է բնակարանի մեջ, բայց այդ վնասվածքը իրականացնելով սյան մեջ, դա բերում է լուրջ խնդիրների, այսինքն համ բնակիչը պետք է հասկանա, համ այն անձը, այն մարդը, ով որ իրականացնում է տվյալ գործողություն, պետք է հասկանա, որ դա լուրջ խնդիրների հետ է կապված։ Հետագայում երկրաշարժի ժամանակ դա շենքը դարձնում է շատ խոցելի։
Եվ մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ, հանրային ռադիոն է հարցնում, նորմերի վերանայումը ենթադրում է ապաստարանների պարտադիր կառուցում, ելնելով այդ մասով ունեցած մեր խնդիրներից։ Ապաստարանների մասով բան կա ձեզ մոտ։ Նորմը չի պարտադրում կամ չի ենթադրում կոնկրետ ինչ-որ կառույցի նախագծում կառուցում, այլ դրույթներ է սահմանում, թե ոնց նախագծել այդ կառույցները, այսինքն այս նորմը չի կարող ոնց որ ասել, որ պետք է ապաստարան, իհարկե Անհրաժեշտությունը կարող է սահմանվել ուրիշ նորմով, ուրիշ փաստաթղթով, եթե տենց փաստաթուղթ կա քաղաքաշինության կողմից։ հետ կապված նորմեր ունեք, վերանայված կան ձեզ մոտ։ Չէ, դա մեր կողմից չի վերանայվել, այսինքն դա այս խնդրի շրջանակում չի։ Դուք ավելացնեք բաներ։ Չէ, եթե նախագծման խնդիր կա, պետք է առաջնորդվեն այս նորմերով։ Իսկ առաջադրանք այդպեսին ունենալ ապաստարաններ, դա այլ խնդիր է, շատ կարևոր խնդիր է, բայց այդ խնդիրը չի դրված այս նորմերում։ Չէ, կարող դրվել։ ապաստարանի նախագծման խնդիրը այստեղ կա, բայց թե դա որտեղ է պետք կառուցել կամ քանի հատ, դա այստեղ իհարկե չկա։ Եղավ, շնորհակալ եմ շատ, հարցերը սպառվեցին, դուք ավելացնելու բան ունեք։ Չէ։